Հայրենիքի պաշտպանության գործում Արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանի ներդրած անգնահատելի ավանդը, նրա հիշատակը վառ պահելու եւ գործած սխրանքն արժանվույնս գնահատելու համար Երևան քաղաքի Քանաքեր Զեյթուն վարչական շրջանի համար 147 հիմնական դպրոցն անվանակոչել Արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանի անվան Անցավ մի տարի, մենք համաձայնեցինք մեր սիրելի Ռոբերտին։ Ես կուզենամ բոլորին շնորհակալություն հայտնել բոլոր այն անձանց, ովքեր ձեր որոշման հետ կայացրեցին և միաձայն այսօր մենք տեսնում ենք այս պահին։ Մենք համաձայնելով մեր սիրելի երիտասարդներին, սա փայլուն գործ է։ Հավերժացնում ենք մեր սիրելի զինվորներին։ Եվ հույսով եմ, որ մեր աշակերտները, զինվորները գնալով Ռոբերտ Աբաջյանի անվան դպրոցից իրանք հստակ կծառայեն այնպես փայլուն, ինչպես իր ընկերն է, իր հարազատն է։ Ես պատիվ ունեմ նրա համար և ինքս պարտավորում եմ վերցնեմ այս դպրոցը իմ հովանարության տակ և շարունակել այս գործը անում իմ երիտասարդ եղբորս։ Շնորհակալություն հայտնում, այսօրվա հաղթանակի համար։